Satz sollen wir treffen. Wir haben gerade die Zuschauer müssen. Papi ist eine Sache, wo das ist. Եթե մանուկը պարսատիկը մի քիչ էլ զգի, քարը կարող է սահմանացնել։ Նոր ազնաբերդում պաշտոնական տվյալներով 106 մարդ է ապրում, իրականում մոտ 70։ Սահմանա։ Տեխնիկայի շարժում կրագում են, նախիրի հերթ ստանեմ, նախիրի ուրա կրագում են։ Վերջին անգամ երբ են կրակել։ Երկու օր առաջ։ 55 տուներ ես ապրում, հիմա 18 տուն են գնացել։ اسمع أبي لوا إيريفا سواز منا وارتو منا خاصة سواخ واخلو منا. أنطونيو نر ورچين هايريت سين برونك لكلن نخي جواني نسونا كان ريسك زبين. بعد مومن من شيء خاغا غنا بريل أدر بجانس نري هد إن اس نخ كين يقوم أزنا برتوم. أرتخيان شجما جمانا كادر بجانس نري هرتك ولن يقوم برا. هاي رستي بات بخانا كلن إن اس تنر هاي استانو ما برو أدر بجانس نري هد و تغا بخفلن نخ كين يلستان كام إترغان. Այսօրվա նոր ազնաբերդ։ Եվատ 36 տարեկան եմ, Նախճուանից իտված դուրս եկանք։ Ես այ 33 տարի, 34 տարի էլ ստեղ եմ ապրել, հիմա 69 տարեկան եմ։ Տուն ունեմ, տվել եմ թուրքին արդեն։ Լավ սարքեցինք, թուրքը նստեց, մենք քիչ նստեցին մեր տան մեջին։ Մանուկի 3 որդիները ծնվել են Նախիջևանում, թոռները Հայաստանում, նոր ազնաբերդում։ Հրաչ Անտոնյանը 3 երեխաների հայր է։ 44-օրյա պատերազմը կիսել է նրա կյանքը, առաջ ու հետոյի։ Ես եղել եմ պայմանագրային զինծառայող 6 տարի։ Պատերազմի ժամանակ վիրավորվել եմ, մի աշկս վնասված է, ձախը չտեն եմ, 2 ոտքերս հավաքած է։ Փարքասով եկել եմ հասնել իմ ընտանիքին։ Վիրավորվել է հոկտեմբերի 8-ին Ջաբրայելի մոտակայքում, երբ անոթաչուն հարվածել է իրենց դասակին տեղափոխող Ուրալին։ Մեքենայի մեջ եղած 26 հոգուց 14-ը տեղում զոհվել են, մնացածը վիրավորվել։ Էս ստիցը, ստեց, ստից ներքև, այսենց, նորի անզգայա։ Սա ասենց բեկորներ, լիքնա մեջ, մեկը ստեղա, մեկը հեսա այստեղ կա, այստեղ ճակատիս մեջ։ Մարմնից վրան լիքնա։ Հրաչը 3-րդ կարգի հաշմանդամություն ունի։ Կես տարին ու մեկ գնում է աչքի վիրահատության։ Եթե վախտը բերում է, պետ պատվերով է ստացվում։ 30 հատ մեղու եմ ունեցել, մնացել է մի հատ։ Սաղ ծախել է։ Ամառը մի մոմետ պետ պատվերները բրցել, ու շատ ահավոր էր։ Մի հատ անասուն ծախեցին, գնացին գարինք։ Այն ժամանակ 4 հատ կով ունեի, մնացել եմ այդ կով։ Սաղ ծախինք, ծախինք, ծախինք իմ բուժումների համար։ Հիմնական օրը ստեղ եմ, ինձ համար զբաղվում եմ էլի, բայց ինչ անեմ։ Որ ուրիշ գործ չեմ կարում անեմ, գոնե թոյես անեմ։ Շատերի պես Հրաչն էլ վարկի տակ է, մինչև պատերազմն է վերցրել, տունը վերանորոգելու համար։ 1,300,000 հիմար, սամանի վրենք կայնած, տունը ուզում են ծախնել, հը։ 3-4 օրա դատարանները մանեն գալ։ Արդեն բան ուղարկել են, որ պետի դնեն կալանքի տակ։ Ես ի վիճակի չեմ աշխատել, ես ֆիզիկական ընդհանրապես ոչ մի գործ չեմ կարում անել։ 69,000 թոշակ են տալի, ասում ապեր այդ թոշակիցդ փողը տուր, վարկը փակի։ Բայց 3 անճապաս երեխա ունեմ, երեխեքը ինչ անեն։ Կենդանիներով են զբաղվում, ծառ եմ ջրում, խոզին եմ կետ տալի, աղունիկներին եմ ցոր են տալի։ Հայրիկս բերել է, ես պահում եմ։ Նոր ազնաբերցիների կոշիկները մաշվում են հարևան Խնձորուտ գնալ գալով։ Իրենք չունեն ոչ դպրոց, ոչ մանկապարտեզ, ոչ էլ մշակույթի տուն։ Ունեն դպրոցական ավտոբուս, բայց մնացած կարիքների համար ոտքով են կտրում 2 կիլոմետրանոց ճանապարհը։
Մանուկի մեծ քույրը ծաղիկը չի տրտնջում։ Շաբաթօրյա պարի դասերին հաճույքով է գնում։ Ազնաբերդից փախած ու նոր Ազնաբերդում տնավորված Անտոնյանների համար առօրյա խնդիրները մեծ հոգս չէին, քանի դեռ հրաչն առողջ էր ու աշխատանք ուներ։ Հիմա երեք սերնդով սամանապահ են իրենց գյուղում։ Անհանգիստ են, ոչ այնքան հակառակորդի կրակոցներից, որքան սեփական տունը չմարած վարկի պատճառով կորցնելու հեռանկարից։